Եվ տեղի ունեցել Արարատի մարզի մրցույթ, այնտեղ ունեինք հաղթող, սակայն արդյունքները վիճարկում են եւ գտնվում են դատական պրոցեսում։ Արմավիրի մարզում կարող եմ ասել, որ վաղարշապատի տարածաշրջանում կա հաղթող ընկերությունը Էջմիածնի Ռոբոտը եւ նա շահագործում է երթուղիները այս պահին եւ նրանք մասնակցել էին երկու տարբերակով փաստացի տրանսպորտային միջոցներով եւ հայտ պարտավորությամբ, որը ենթադրում էր, որ պետք է բերեն տրանսպորտային միջոցները եւ այս ժամանակ սահմանված ժամանակացույցի այդ տրանսպորտային միջոցները արդեն հանրապետությունում են։ Առաջիկա մի քանի օրվա ընթացքում մենք այդ տրանսպորտային միջոցները ընդունում կանենք, կգնահատենք արդյոք համապատասխանում են արդեն նախորդ ներկայացված այդ պարտավորությամբ ներկայացված տրանսպորտային միջոցներին։ Իսկ Արմավիրի մարզի, Արմավիրի տարածաշրջանի մասով մրցույթում հաղթող չէր ճանաչվել հանձնաժողովի որոշմամբ եւ այդ պրոցեսը նույնպես գտնվում է հիմա դատական հրոփուլում եւ արդյունքներից ելնելով արդեն պարզ կլինի ընթացքը։ Մի պահ մրցույթների ընթացքը մյուս մարզերի մասով դադարեցվել էր, կասեցվել էր, պայմանավորված տեղի ունեցած խոշորացումներով համայնքների եւ այն անհրաժեշտություն առաջացավ դրանից հետո վերանայել երթուղիները, որովհետեւ որոշ համայնքներ, եթե մարզի դեպքում հայտարարում են մինչ համայնքային երթուղիները, որոշ արդեն համայնքներ դարձել էին ներհամայնքային եւ դրանից ելնելով անհրաժեշտություն կա վերանայելու հրաճվացուցակները, վերանայելու երթուղիները եւ նոր միայն արդեն, որովհետեւ դրանից ելնելով նաեւ որոշվում է այն անհրաժեշտ տրանսպորտային միջոց ների քանակը, որոնք պետք է ներգրավեն ամբողջ մարզի սպասարկման համար։ Եվ առաջիկայում կարծում եմ մի շաբաթվա ընթացքում արդեն մենք կհայտարարենք մեկ մարզինը, հավանաբար Արագածոտնի մարզինը, երեք մարզ Արագածոտը, Շիրակ, Տավուշ, նրանք ուսումնասիրվել են արդեն երթուղիները, այս պահին հրաճվացակներն ենք վերանայում եւ շուտով դրանք էլ կհայտարարվեն։